Այսօր տեղի է ունեցել Համազգային վստահության խորհրդի կողմից արդեն 6-րդ անգամ անցկացվող մրցանակաբաշխությունը, որտեղ ընտրվում են տարվա լավագույն ծառայող եւ տարվա լավագույն ապրանքանիշ անվանակարգերում իրենց գործունեությամբ ժողովրդի վստահությանն արժանացածները։ Արդեն 6-րդ անգամ մսամթերքի շուկայում առանձնակի տեղ է զբաղեցնում Բարի Սամարացին, որին այս անգամ շնորհվել է նաեւ որակի նշան։ Արամ Գրիգորյանը համազգային վստահության չափումներով։ Այսօր անցկացվեց տարվա հանրային ծառայող եւ տարվա լավագույն ապրանքանիշ 2016 ամենամյա ազգային մրցանակաբաշխությունը։ Շքանշաններով պարգեւատրվեցին մշակութային վաստակավոր գործիչներ, հրապարակվեցին, թե ովքեր են տարվա քաղաքապետը, համայնքի տարվա ղեկավարը եւ ովքեր են ժողովրդի գնահատականին արժանացած հայկական ապրանքանիշերը։ Միջոցառման նպատակն է ներկայացնել եւ խրախուսել տնտեսության եւ հանրային ծառայության ոլորտներում լավագույնի կոչմանն արժանացած հանրային ծառայողներին եւ կազմակերպություններին։ Տարբեր անվանակարգերում խրախուսվեցին ողջ տարվա ընթացքում իրենց աշխատանքային ձեռքբերումներով, կորպորատիվ պատասխանատվությամբ արժանավոր ընկերություններն ու հանրային ծառայողները։ Բարի Սամարացի ընկերությունն արժանացել է մսամթերքի շուկայի տարվա ընկերություն անվանակոչմանը։ Բարձրորակ մսամթերք արտադրելու սկզբունքը գործնականում ամրապնդելու համար ընկերությունը նախապատվությունը տալիս է փորձի փոխանակմանը, որի շրջանակներում Հայաստան են հրավիրվում արհեստավարժ մասնագետներ առաջադեմ երկրներից, ինչպիսիք Գերմանիա, Շվեյցարիա եւ Իտալիա, իրենց մասնագիտական փորձը փոխանցելու, նոր հաջողությունների հասնելու համար։ Ներկայումս ընկերությունը արտադրում է ավելի քան 100 անուն տեսականի։ Շատ ուրախ ենք, որ մեր երկրում կան նման ընկերություններ, ինչպես Բարի Սամարացի ընկերությունն է, եւ կարողանում են անընդհատ աշխատելով, նորանոր ձեռքբերումներով, նորամուծություններով եւ որակի վրա ավելի շատ աշխատելով հասնել այսպիսի արդյունքների։ Դժվար է իհարկե առաջի անգամը, բայց ավելի դժվար է դա պահպանել մրցակցային շուկայի պայմաններում։ Ինչ ենք մենք ընկերությունը ընտրում, որ նախ նա կորպորատիվ պատասխանատվությունը բարձր մակարդակի է, նրա արտադրանքը որակյալ է եւ մատչելի է։ Մեր բոլոր շուկական հարցումներում նա զբաղեցնում է առաջ երկրորդ տեղը, նայած թե որ կատեգորիայի ապրանքների մասին է խոսքը գնում։ Այնպես որ ես շատ գոհ եմ, որ մեր աստղերի ինստիտուտում ունենք մի հատ շատ լավ փայլող աստղ, որի անունն է Բարի Սամարացի։ Մսամթերք արտադրելու գլխավոր նախապայման համարելով մսամթերքի որակն ու բարձրորակ հումքի օգտագործումը, ընկերությունը պարբերաբար իրականացնում է տեղական շուկայից մսամթերումը։ Արտադրական ողջ գործընթացի ժամանակ սահմանվում է տեխնոլոգիական եւ մակնշման պայմանների պահպանման խիստ հսկողություն։ Ի դեպ, Բարի Սամարացի ընկերությունը միակն է, որը ստացել է ԱՊՀ երկրների արտադրանքի եւ ծառայությունների մատուցման որակի դափնեկրի պատվավոր կոչումը։ Արդեն 6-րդ անգամ ընկերությունն արժանանում է Համազգային վստահության խորհրդի տարվա լավագույնի կոչմանը։ Այս անգամ ընկերությունն արժանացավ նաև որակի նշանի։ Փառք Աստծու, մենք ամեն ինչ անում ենք, որ կարողանանք լինել առաջինը, կարողանանք բարձր որակով արտադրանք ունենալ, եւ շնորհակալ եմ ազգաբնակչությանը, նաև իմ կոլեկտիվին, որ նման, ասենք, այսօր հաղթանակներ ենք ունենում, դա պատահական չի։ Սա որովհետև մեր աշխատողները իրանց հոգի են դնում արտադրանքի մեջ եւ նվիրված աշխատում են, եւ մենք ոչ մի ջանք չենք խնայում բարձր որակի ապրանք ունենալու համար։ Միջոցառումն անցկացվում է արդեն 6-րդ տարին անընդմեջ։ Արժանիներին որոշելու համար հարցումներ են իրականացվում հանրապետության բնակչության եւ փորձագետների շրջանում։ Արամ Գրիգորյան, Դավիթ Մաչկալյան, Լրաբեր։